շատ քաղաքի մանկապարտեզներից մեկի զգացել էին ջերուց մանկացաներ, որը ամենքային որ մանկապարտեզի մասին ասել։ Այդ ճիշտ ասած կդժվարանամ ես պահին ասել։ Եթե եղել դեպքան մի վարկյան, ուրեմն դեպքը եղել է դեկտեմբերի 30-ին, դեկտեմբերի 29-ին, բայց հարուցվել է դեկտեմբերի 30-ին անհետ անձի կողմից Արտաշատ քաղաքի Նարդոս փողոցի առաջին հասցեում գտնվող Պարուր Սևակի անվան մանկապարտեզի տարածք։ Տեխնիկական միջոցի գործադրմամբ Եվրոդորը բացելու միջոցով մտել է սննդի պահեստ համարվող սենյակ, որտեղից գաղտնի հափշտակել է 2 սեկյուրել տեսակի ջերուցման կացա պատճառելով 700,000 դրամի բնաս։ Մանկապարտեզը համայնքային ենթակայության հիմնարկ է, այսինքն դա գտնվում է Արտաշատի քաղաքապետարանի ենթակայության տակ, և այս գործի քննության շրջանակներում նոր քիչ առաջ ես հանձնարարեցի, որ քննության արդյունքում պարտադիր միջնորդագիր կգրեն Արտաշատի քաղաքապետին համապատասխան սարքավորումներով ապահովելու, առնվազն տեսանկարահանող սարքավորումներով ապահովելու մանկապարտեզի մուտքի հատվածը կամ բոլոր կողքերից, որպեսզի հետագայում գոնե կարողանանք ապահովագրել մանկապարտեզի ևս մեկ անգամ մուտքը և այնտեղից որևէ տեսակի գույք հափշտակելու համար։ Իսկ նույնիսկ նախաքմության մեջ, բայց պահակ ունեցել է, հա, մանկապարտեզը։ Շատ զավեշտալի դեր էլի, զավեշտալի ասեմ, որտեղ մանկապարտեզը պահակ ունեցել է, մենք ունենք քրեական օրենսգրքում 186.1 հոդված, գույքի պահպանության համար պատասխանատվություն կրող անձի կողմից իր պարտականությունները չկատարելու կամ ոչ պատճառ չկատարելու, այդ ցուցումով բնականաբար պահանջում ենք պահակի պայմանագիրը և պարզվում է, որ պահակի աշխատանքային ժամանակը ավարտվում է ժամը 6-ին։ Գիշերային պահակ չունենք, ընդ որում մանկապարտեզն ունի 1 պահակ և նրա աշխատաժամանակը ավարտվում է ժամը 6-ին։ Խնդիրը հետևյալն է, որ կարծում եմ, դեռևս այդ մասով ես հանձնարարություններ տվել եմ, որ նաև այս կապակցության միջոցներ ձեռնարկվի, մինչև ժամը 6-ը աշխատանքային ժամ է և կարա ասենք մանկապարտեզի կոլեկտիվներ այնտեղ ունելու պարագայում, ամենահետևս չէր կարա աշխատանքային ժամին սկյուռել կացա աշխատանքից, հա, պահակի աշխատանքը ավելի շատ 6-ից հետո երեկոյան պետք է լինի, որտեղ հիմնականում և բնակարանային գողությունները և պահեստարան կամ շենություն մուտքով գողությունները հիմնականում տեղի են ունենում երեկոյան ժամին։ Այսինքն պահակի ներկայությունը մանկապարտեզում արդարացված է երեկոյան ժամերին։ Եթե մենք պայմանագրով ամրագրում ենք, որ նրա աշխատանքային ժամանակը ավարտվում է ժամը 6-ին, այստեղ մենք ունենք խնդիր նաև պահակի մասին։ Իսկ սա բացահայտվում է։ Սա ուրեմն կատարված է անհայտ անձի կողմից, բնականաբար այս տիպի գործերի հենց չբացահայտման ցուցանիշի մեջ տեսակարար գշերը, որ կազմում են այդպիսի գործերը, կատարվում են երեկոյան ժամերին, որտեղ մենք չենք ունենում ականատեսվականներ, չենք ունենում տեսանկարահանող սարքավորումներ, ունենում ենք ընդհանուր անհայտ անձ, որը կատարել է։ Եթե քննությամբ մենք պարզում ենք որոշակի հետքեր, մատնահետքեր, ապա փորձում ենք կամ թողնված որևէ հանցավորի կողմից թողնված իրեր առարկաներ, դրանց միջոցով փորձում ենք բացահայտել այդ հանցագործությունը մատնադրոշմային փորձակնությամբ կամ հետքաբանական փորձակնությամբ, կամ եթե թողնվել են ձեռնոց դիմակ, համապատասխան փորձակնությունների միջոցով կարողանանք արդյունքի հասնել։